Իրավաբանորեն գրաված է Բախմուտը, այսօր հայտարարել է Վագներ ռազմական մասնավոր ընկերության հիմնադիր Եվգենի Պրիգոժինը։ Վագների զինվորները կռվում են Բախմուտը, Արտյոմովսկը Ռուսաստանի ձևակերպմամբ ազատագրելու համար։ Պրիգոժինը պնդել է, թե Բախմուտի վարչակազմի շենքի վրա ապրիլի 2-ի գիշերվանից ռուսական դրոշն է ծածանվում, նրա խոսքը ռուսական ՌԻԱ Նովոստին է մեջբերում։ 2023 թվականի ապրիլի 2-ին ժամը 23:00-ին Բախմուտի քաղաքային վարչակազմի շենքի վրա մենք բարձրացրել ենք Ռուսաստանի դրոշը Վլադլեն Տատարսկու հիշատակին մակագրությամբ և Վագների դրոշը։ Իրավաբանորեն Բախմուտը վերցված է։ Ռուսական զորքը շատ հեռու է Բախմուտը գրավելուց, Պրիգոժինի հայտարարության արձագանքել է Ուկրաինայի զինուժի արևելյան խմբավորման խոսնակ Սերգեյ Չերևատին, հայտնում է Գարդիանը, հղում անելով RBK-ի ուկրաինական ծառայությանը։ Բախմուտը ուկրաինական է, նրանք ոչինչ չեն գրավել ու մեղմ ասած շատ հեռու են դրանից։ Չերևատին պնդել է, որ վարչակազմի շենքը գրավելու համար մարտեր են եղել։ Դոնեցկի հանրապետության ղեկավար Դենիս Պուշիլինի խոսքով ռուսական ուժերը Բախմուտի երկաթուղային կայարան են գրեթե հասել, ուկրաինական ուժերը ստիպված են եղել նահանջել քաղաքի արևմտյան հատված։ Ուկրաինայի համար ռազմավարական նշանակություն ունեցող Բախմուտ ռազմական ուժեր մատակարարող գլխավոր հանգույցն է հայտնվել կրակի տակ։ Դոնեցկի Կոստանդինովկա քաղաքի գնդակոծությունից 6 մարդ զոհվել է, 10 վիրավորվել, ըստ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի, նրա խոսքով հրթիռները հարվածել են քաղաքի կենտրոնին, 1 տասնյակից ավելի շենքեր են վնասվել։ Ռուսական կողմը ուկրաինական ուժերի մեղադրում է Զապորոժիեի շրջանի Մելիտոպոլ քաղաքի հրթիռակոծության համար, որտեղ նույնպես 6 զոհ կա։ Ահավոր է, չեմ էլ ուզում հիշել, ապակիները թռան, էլ ինչ ասեմ, պատերը ճաքել են, խոհանոցի պատուհանագոքերը նույնպես։ 3 պայթյուն են լսել տեղի բնակիչները։ Նախ մի անգամ պայթեց, շատ ուժեղ, հետո ևս 2 անգամ, ես պարկած էի, բազմոցը ճոճվեց, սկզբում ոչինչ չհասկացա, հետո երբ լսեցի, որ ապակիները թափվում են, հասկացա ինչ է կատարվում։ Զապորոժիե շրջանի ղեկավարը հայտնել է հայ մարս համազարկային կրակի ռեակտիվ համակարգից ու կասետային զինամթերքով Մելիտոպոլը հրթիռակոծելու մասին, վստահեցնելով, որ այդ շրջաններում որևէ ռազմական տեխնիկա չի եղել։ Բացի այն, որ բնակելի տներ են ավերվել, վնասվել է գազի խողովակը, Մելիտոպոլի մի մասը նաև հոսանքից է զրկվել, հրթիռներից մեկը էլեկտրակայանն է վնասել։ Հարվածի տակ է հայտնվել նաև Մելիտոպոլի լոկոմոտիվային դեպոն, որը ուկրաինական կողմի պնդմամբ ռուսներն օգտագործում են ռազմաճակատի համար զինամթերք պատրաստելու նպատակով։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր